Բարև ձեզ, ես Ռուբենն եմ։ Ես այսօր ձեզ կպատմեմ ջայլամների մասին։ Իսկ դուք գիտե՞ք, որ ջայլամները աշխարհի ամենածանր թռչուններն են։ Նրանք կարող են լինել մինչև 150 կիլո։ Ջայլամի մեկ ձուն ծանր է, քան հավի 20 ձու իրար հետ։ Ջայլամները շատ արագ են վազում, դրա շնորհիվ նրանք արագ կարողանում են փախչել գիշատիչներից։ Ջայլամները ունեն թևեր, բայց չեն կարող թռչել։ Նրանք դրա շնորհիվ կարողանում են պաշտպանել իրենց ձագերին։ Ջայլամի փետուրները շատ փափուկ են։ Ջայլամի ամեն մեկ ոտքի վրա կա երկու մատ։ Ջայլամը իր երկար պարանոցի շնորհիվ ամեն ինչ տեսնում է։ Ջայլամները չեն կարող ծամել, դրա համար նրանք սնվում են կենդանիներով, մանր կենդանիներով և բույսերով։ Ջայլամները ունեն հսկայական աչքեր։ Ջայլամները հաճախ մանր քարեր են կուլ տալիս, որ մարսեն իրենց ուտելիքը։ Ջայլամները գիշերվա մեծ մասը արթուն են մնում։ Ջայլամները քնում են 1-ից 16 րոպե, իսկ նրա քունը պաշտպանում են մյուս ջայլամները։ Ջայլամները շատ են սիրում անձրևի տակ քայլել։ Դե ինչ, կարծում եմ ձեզ դուր եկավ, մնացածը ուսումնասիրեք ինքներդ։ Ցտեսություն։ Կհանդիպենք, բայ բայ։